Լուրը մարզպետանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժինը մարզպետ Արթուրն Ալբանդյանի ներկայացրեց 2015 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Բաժնի պետ Լևոն Բերոյանը նշեց, որ 2015 թվականին բաժնի կողմից իրականացվել է 91 աուդիտ ֆինանսական հաշվետվությունների, ֆինանսական բնույթի տեղեկություններում և հաշվապահական գրառման գրանցումներում արտահայտված տվյալների արժանահավատության գնահատման, ֆինանսական գործառույթներին առանձին տեսակների օրինականության ստուգումների, մարզի 3 քաղաքային համայնքներում 49 կրթական և 1 մշակույթ հային մասով։ 2013-ի համեմատ 15 թվականին պատկերը կտրուկ փոխվել է։ Նախկին խախտումները և թերությունները համարյա չեն արձանագրվում, որը հնարավորություն է տալիս մեկ քայլ ավելի առաջ գնալ, նշեց Լևոն Բերոյանը։ Աուդիտի ընթացքում արձանագրվել են բազմաբնույթ խախտումներ և թերություններ, որոնց մի մասը ընդհանական են և նույնությամբ կրկնվում են բոլոր կազմակերպություններում։ Առավել հատկանշական են հետևյալի երևույթները։ Տնօրենների կողմից տրված հրամաններում բացակայում են իրավական հիմքերը։ Խախտումներով է իրականացրել հրամանագրերի վարումը։ Առկային դեպքեր, երբ հրամանագրերը էջակալված, կարված և կնիկված չեն։ Հրամանագրերում առկային ոչ գրագետ ձևակերպումներ, ինչպես նաև նախապես կամ ուշացումով գրված հրամաններ։ Հրամանագրերում կատարվել են ինչպես հաստիկ հացուցակի, այնպես էլ տնօրենի արձակուրդի օրերի վերաբերյալ ապօրինի գրառումներ։ Առկային սխալ ձևակերպումներ աշխատողների արձակուրդային հրամաններում, առկային խախտումներ աշխատողների միջին աշխատավարձը հաշվարկելիս։ Լևոն Բերոյանը նշեց, որ նախորդ տարիներին աուդիտի գործառույթների իմաստով արձանագրվել են գոհացուցիչ արդյունքներ, որը մեծ հնարավորություն ները տվել հաջորդ տարի ուսումնասիրել գործունեության այլ ուղղություններ, մասնավորապես մանկավարժական խորհրդի գործունեությունը, ուսուցիչների շարունակական վերապատրաստման և ատեստավորման գործընթացները, ուսուցչի թափուր տեղի համարմրցույթի կազմակերպման գործընթացները, տարիֆիկացումներում և ֆինանսական հաշվետվություններում անջշտությունների բացահայտումը, կառավարման խորհուրդների ձևավորման գործընթացները նոր կարգի համապատասխան, Հայաստանի կրթության գիտության նախարարի կողմից հաստատված ուսումնական պլանի պահանջների կատարումը, պետության սեփականություն հանդիսացող բաժնի մաս ունեցող ընկերություններում շահաբաժինների Հայաստանի պետական բյուջե վճարման գործընթացը, մարզի առողջապահական ընկերություններում վճարովի ծառայությունների դիմաց կատարված մուտքերի արժանահավատությունը, կազմակերպությունների կողմից ֆինանսական հոսքի արդյունավետ իրականացման ընթացքի աուդիտ։ Ներքին աուդիտի բաժնի կողմից 2016 թվականին նախատեսված է իրականացնել 87 աուդիտ, այդ թվում համակարգի գնահատման 53, ֆինանսական 31, կատարողական 3 աուդիտ։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։